մեծ թվով քաղբանտարկյալներ, մեկ է երբ եք հիշում, որ եղած լինի եւ արդար համարում եք, որ մարդկանց կալանավորեն իրենց քաղաքական հայացքների համար։ Շատ վատ։ Հասարակությունը սիրող մարդ եմ։ Հենց դրա համար կարևորը դե Փաշինյանն է եղել, Սամվել Կարապետյանն է եղել, դե ով է եղել, կարևորը խիղճն է։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Բարերար կատարող ազատ խելացի մարդիկ այս երկրին պետք չեն, աղջիկ ջան։ Այս երկիրը պիտի եղնի սրիկա, որ էստաս Նիկոլի կողքը նստի։ Ոչ, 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 աշտար չէ։ Մեկ էլ է որ ինձ վախ դեր որ խմբով եկան մեկից վռացին, վռացին, սա ժողովրդին համոզին, գցին կրակ։ Էդ չէր։ Ես իմ գիտակից տարիքում ես նման բան ընդհանրապես չեմ հիշում իմ Հայաստանի Հանրապետությունում իմ գիտակից տարիքում, բայց նման դեպքեր պատմությունից կարդալով 1900-ական, 1800-ական թվականներին, երբ որ ցեղասպանություն էր կատարվում, առաջի քայլերը, այո, բանտարկում էին սրբազաններին, բանտարկում էին բավականին գիտակից մարդկանց, մտավորական շերտին, բանտարկում էին տղամարդկանց, աստիճանաբար տանում են դեպի ցեղասպանության։ Սա կարելի է ասել ցեղասպանության երևի հաջորդ տեսակն է քաղաքակիրթ ձևով։